Մագոնց սելֆի այդ առաջ միջոցառում ակտիվ օրենք քննարկում է համացանցով որոշները ծաղրում են որոշները հեգնանքով են ըստ էության ինչու ծագեց այդ նախաձեռնությունը եւ ինչ է դա ընդհանրում հայտնիներ ովքեր են նույնիսկ արձական կար որ ոչ մի հայտնի մարդ դրանից տեղյակ չի ով է նախ նախաձեռնությունը նշեմ ներողություն ասեք մի աստիճան վերև քաղի նշեմ որ նախաձեռնությունը մշակույթի նախարարության դի չէ դա ընդհանուր միջոցառումների ցանկում է բայց մշակույթի նախարարության նախաձեռնությունը չէ մեր նախաձեռնությունների ցանկում են մտնում այն երաշտական թատերական արվեստի վերաբերող բնակավարին վերաբերող միջոցառումները որոնք դուք կտեսնեք այդ օրերին եւ դրանք նշված են ինչ վերաբերում է զուտ բուն միջոցառմանը սելֆին նոր Հայաստանում նոր իրավիճակում քննքերը դրված է ոչ թե լուսանկարումը համ սանկարվելը այլ հասարակական հանրային քաղաքական գործիչների եւ քաղաքացիների մեջ միջև ցույց տալ որ չկա որևէ դիստանցիա չկա որևէ բարիեր չկա անհասանելիության սկզբունքը սա է ամբողջը որ իրենք ուղղակի հանրապետության հրապարակում շփվեն ինչու՞ չէ նաեւ այդ թվում նաեւ լուսանկարել ովքեր են լինելու դե առաջարկը բաց էր դուք տեսա որ բաց ինչ է որպեսզի այն հանրային հասարակական գործիչները արվեստագետները մշակույթի գործիչներ ինչպես նաեւ քաղաքական գործիչներ արձագանքողներ կան այս պահին անոնմ ներկայացնում որովհետեւ չեմ կոորդինացնում այդ հարցը Տիկին մակոնտիս